սկսվի մեր կյանքը նոր քաղաքում, մենք պետք է ընտրենք մեզ սիրուն դեմք, որը ես հիմա անում եմ եւ ոնց տենում եք ինչ ես կարամ դնեմ, բայց մի ժամ հետո ես կանգ առա այ սենց դեմքի վրա։ Ինձ թվում է շատ սիրուն է ստացվում։ You see the drippy, I fit it up. Hop in my car and a giddy up. Secure the bag, yeah, I get the bus. Pick it up, pick it up, pick it up. You see the drippy, I'm fitted up. Hop in my car and a giddy up. Secure the bag, yeah, I get the bus. Pick it up, pick it up, pick it up, pick it up. Ooh, I've been on the flex since flex on. Neighborhood all in it. Imagine you do coffee, kuzek, te chai dnem. Հաջորդ ատոմակայան է Majestic RP-երորդ սերվեր։ Նայեք թե ինչ սիրունը հիմա ասնում ենք։ Պետք է մի հատ Majestic-ի ռազմավարչին ասել, որ ստեղ պետք է մի հատ հայկական երջանկություն, ժողովուրդ ջան։ Ա ոնց կսազեր նատուրի։ Ժողովուրդ ջան։ Այո, դուք ճիշտ եք տենում։ Majestic RP երրորդ սերվեր։ Հիմա ես պոդ կպես պետք է կնոպկացնեմ ու սկսի, բայց դա չեմ սկսել։ Նայեք ինչ թույն վիդեոն մեզ ցույց տալիս։ Լրիվ շատ բան են փոխել Majestic-ում, ապնույցն արել չեմ մտե, բայց արդեն ինձ կայֆ է տալիս, այն որ որակից Majestic-ի։ Հիմա կբացատրեմ, թե ինչ է այսօր կատարվելու և շատ լավ լուր ունեմ ձեր համար։ Հիմա սա կբացատրեմ։ Այո, սա նոր կյանք է, ժողովուրդ ջան, նոր կյանք, որտեղ մենք փորձելու ենք ապրենք գտա 5 RP-ում։ Ես ունեմ 23000 դոլար, առաջ ուրովինեմ իրոք, ենք ունենք նաչանի սենց փող, 500 դաժը Majestic coin ունենք, coin ունենք, բայց ես կփորձեմ համել աշխատել և փորձել իմ քարտինկով աշխատել գումար։ Ոչ թե մենք նորեկ ենք այս քաղաքում եւ պետք է ապրենք։ Կարեք մի հատ enter սկսենք, թե որբիցի լավն է, դզել այնպես ես երկը նատուրի բան եմ ասում։ Եթե առանց սարկազմ շատ լավ վկուս ունեն Majestic-ի ռազմավարչները, որ կանչը խարմտնում ես նոր զզվելի երկը, բայց ես երկը ինձ դզում ես քիչեմ ուզում մտնեմ քաղաք, պրոստ ուզում ես երկը լսեմ։ Արա, նոր ես հասկացա։ Ես էլ ասում քիա գրած 3500 դոլար, 23000 դոլար։ Ուրեմն ես փաստորեն ունեմ երկու account, միամիտ երկու account եմ սարքեսի, նոր ես տեսա, նոր ես նկատեցի, ու փաստորեն երկրորդ account-ը մենք չունենք փող, իսկ առաջ account-ը մենք ունենք փող։ Լավ, արեք քան որսի առաջ վիդեոն է, ժողովուրդ ջան, մենք քանք 100-ի 100 ակտերով, 100 պերսոնաժով եւ կարող եմ ռուբրիկա սարքեմ բոմժ account, որտեղ մենք փորձենք առանց դոնատի էլ միեստը սպոն։ Որիս ինչ ծիվի է սարքած սիրունատ։ Լնայք շոգի սուց են էսի սարքե պիպեց։ Իվարշո Սիմսոնս օրնլի Սիմսնել ասենց հիշում եք։ Ժես, ես ուղակի զարմացած եմ, ես ուղակի զարմացած եմ, եթե նայում եք հումոր լիգան, կարող է հիշեք ով այդ դասում։ Էլի լավ թիմիմ, սիաս թիմի միջալոց, եթե հումոր լիգան տեսել եք, կհասկանաք։ Ոչ, ժողովուրդ ջան, շատ չեր կասնեմ, մենք հիմա քաղաքում ենք 100 սենց պրիչոսկով բանով, արդեն ես սարկել եմ պերսոնաժը, դու վիդեոյի սկզբում կարող ես դա տեսնել, այդ аэроպորտը։ Միջև սկսել եմ մի փոքրիկ էլ երկարացնեմ, ժողովուրդ ջան, ներեգություն, ներեգություն, որ սկան երկարացնում եմ, ես առաջի վիդեոնա դրա համար, այն որ նենց լավ նաստրենիան ունեմ, նենց լավ սենց բանով նկամ, որովհետև ես միշտ երբ որ գտա 5 RP-ում խաղացեմ, միշտ ես խաղացել եմ երկու հատ վիդեո ու չեմ նկարել։ Բացատրեմ, թե ինչա կատարում։ Ես լրիվ ազնիվ կենում ձեր, շատ ազնիվ։ Բոլորդը գիտեք, ոչ մեկի համար գաղտնիք չի, որ RP-ները համագործակցում են YouTuber-ների հետ, հայ YouTuber-ների հետ, ռուս YouTuber-ների հետ, եւ պարզ բանը, որ ընդեղ պետքա բել պրոմոկոդ։ Ես ուղիղ ձեզ ասում եմ, ժողովուրդ ջան, ու միշտ ես սիրել եմ Majestic-ի աշխարհ սերվերը, ես սիրել եմ խաղալ, բայց որտեղ որ դուք չեք խաղում, չեմ նկարում։ Ու հիմա ելի փորձեմ, ելի նայեմ, Հիմա պրոստը ցույց տան, այս կան դիտում ավակեի իմ առաջի Majestic-ի վիդեոները երկու։ Մեկը Իմիշելով Քարսում, մեկը 60000, եւ մի հատ գուշակեք, թե քանի մարտա գել պրոմոկոդ։ Մի հատ առանց նայելու գրեք լե կոմենտարում, ինչ եք մտածում։ Ճիշտ պատասխանը 0։ 0, աբսոլյուտը մի մարտ չի եղել։ Ես այն մարտը չեմ ելու, անտա պրոմոկոդ չեմ ասում, շատ ասեմ պրոմոկոդի մասին, ես թրուցիկ եմ փորձում սովորեմ ասել, այս վիդեոյի մեջ ենք անում պրոմոկոդի մասին շաստեմ, բայց այս անգամ ժողովուրդ ջան, ես մի հատ խնդրանք ունեմ, համել խարարկություն ունեմ ձեր համար, քանի որ ինչքան է խնդրեմ, դե պետք է որ խարարկություն անեմ, ավելի լավ խարարկություն անեմ, որ համել ես ձեզ նվեր տամ բանը։ Նայեք ժողովուրդ ջան, պայմանները շատ հեշտ են, պրիզը 1000 ռուբլիա,
հետո էս 1000 ռուբլի ձեր կիվի կաշլյոք։ Մեկ հոկի հաղթող ալնելու, եթե տենան որ շատ մարդ պրոմոկոդ գրի, ավելի կմեծացնեմ պրիզները սկարեվսիվո։ Ժորժան, 1000 ռուբլի դա 5000 դրամը, մենակ մի պայման կա, գլավնի պայմանը, դա գրել պրոմոկոդը Majesticum։ Դա էս եթե գրեք իմ պրոմոկոդը Majesticum, իմ էկրանն էվ ակտենակ էս պրոմոկոդը, հենց Majestic RP երրորդ սերվերում, և գրեք կոմենտարում ձեր նիկը, որպեսզի մենք կարողանանք քեզ գտնենք, ես անպայման կստուգեմ պրոմոկոդը գրես, թե չէ, վսյո, մենակ այդ երկու պայմանը, պատպիսկա, լայք, ոչ մի բան չեմ ստուգելու, մենակ պրոմոկոդը և կոմենտարում գրի, որ ես քեզ գտնեմ, քո նիկը Majestic-ի, ու մյուս Majestic-ի վիդեոմ արդեն կիմանանք, թե ով է գրել 1000 ռուբլի, Ժորժան, 1000 ռուբլի, 5000 դրամ, պրոստը պրոմոկոդի համար, ես այնքան քիչ են մարդիկ պրոմոկոդ գրում գտա 5-ում, Ժորժան, իմ ալիքում է, չեմ, դուք պրոբլեմա կարող է просто արդեն գրած եք, արդեն խաղում եք, դրա համար չեք գրում, բայց այդ պրոբլեմն ունեմ, դրա համար փորձեմ սենց խաղացնով համ ձեզ նվերտամ, համ էլ պրոմոկոդը մի քիչ հատացնենք, որ Majestic-ը ես ուզում խաղամ, ես ուզում ստաբիլ ռուբրիկա ունեմ Majestic-ը, որ գոնե շապատը մի անգամ կամ երկու շապատը մի անգամ խաղամ Majestic-ը, ժողովրդ, ոչմտը, վսյո, պայմանները պայմանները հասկացանք, արդյունքները բանան կլինի մյուս Majestic-ում, մյուս Majestic-ի սկզբում, ձեզ մաղթում հաջողություն, որ կրեք 1000 ռուբլի, հենց դու կրես 1000 ռուբլի, դե իսկ մենք ժողովրդ գնաց, կա չեմ խիպ, սենց լավ տրամադրություն եմ, որտեվ ես միշտ երազել եմ, որ խաղամ GTA 5 սերվեր, որտեվ ես որակ լավն է, իշխոսքի սամբ չի, կամ չայս նամացնել եմ սիրում, բայց որակ լավն է գրաֆիկ են, եվ ես ուզում հենց GTA 5 խաղամ, ժողովրդ, սյո, դարայց է, գնացինք, ժողովրդ, քանի որ նոր ենք եկել քաղաք, պետք է իհարկե խոսանք Ivan Chashin-ի հետ, Ivan Jackie Chan. Добро пожаловать в Лос-Сантос. Ես կարամ քեզ մի բանով օգնեմ. Այո, կարաս, աղբեր ջան, давай, до встречи, мне нужен транспорт, а пече там, если авто я пет. Կամ մի քանի մատ авто, давай. Да, интересно, да, конечно, братан, давай, мята оро. Ժորժան, մեզ միանգամից տալիս են авто ընտրություն, ոչ մի նորմալ авто չի կամ ասում ենք զիբիլա սաղ, դրա համար վեկալում ենք մեջից սիրունոտը, այս կապուտը վատիկը չի. Բայց մենք կվեկալենք իարկեսը, ոնց որ լյուբոյ սիբի ուվաժայիշի հայ, կալիսը չսով, մեկ ժամ ենց հերիկ այնց թումա, նալիչնի է, որ մերը փողեր նալիչնի է, թե չէ, 200,000 ռուբլի մենք ունենք նալիչնի, 250,000 դոլար, արա ես լիցենզիա չունեմ, արա պետք է պրավա, ճիշտա, բրատան ես պրավա չունեմ, ապե, դավա ինձ մի հատ մոպետ, նաչալնի բանը, ու, պասմատիցի սպիսկ ավտոմոբիլի, ո, այսենց հեշտա Զադանյան, Սենց զադանյան ժորջան, պրոստ ես կնոպկեն սկմել ապալուչայեցը, նայք, ուսո է զադանյան պրծավ, ինձ կվեստա արեց, իմիջոց 5 ռոպետ է խանք, 1000, ա չէ 5 ժամ այտ է, հա, 5 ժամ էտ է խանք, ինձ 1000 Majestic coin-ը տալու է ձրի, իսկ ինձ 1000-ով իչս կասարնես լիկը բաներ, կես իմիշելով կասարնես մի քանի մատ, տակ մոտո արեք վեկալ ենք, լավ ժորջան, մոպետ, պասվեմ եք մենակ մոպետի փող ունենք ցավոք սրտի, իհարկե սև գույնի նալիչնի, վսյո, մոպետը վեկալ ենք, հիմա կարանք քշենք, վայելենք, սաղ փոքր են ժուր, նայք չսիրուն է, դա աչկոմը նայք, կիլոմետրաժը բան, հիմա պետք է ջոգենք, թե ոնց են քշում, խովոն, սովորում է նորից խաղալ GTA 5, այո, մեկ էլ ռիմին, որ ռիմինը կա՞ս բանը մեջ, մոպեդի մեջ, նի ֆինգալ սիբի, տակ, մենք վագզալից Սիկտիվկար ենք կլնում, ուրեմն, այդ իմիջալոց քաղաքի անունը, չասեք, որ Հովան կվորը տալիս, ես տենց բանդը չեմ անում, ուրեմն, այսնակմից լինի, ատքրոյց է բանքովսկի շոտ, մեզ զադանյան ընտվեր, ժորժան, բանքովսկի շոտ, ուրեմն պրավեն վայտը մի կիչ հետո տանք, հիմա մենք պետք է բանքովսկի շոտ բացենք, իսկ այդ նշանքորում պետք է տանք բանք, 250,000 դոլար փողորեն, բայց բանկային շատ չնեմ, էտի պետք է իարկե փոխել, էտի պետք է միատ պաչինի տանել այդ մոմենտը, տակ, դավայց է գտնենք, ահա, տիա, բանք, ամնամոտիկ բանքը, որ այս դոլարն է, բանկ է, ժորժան, որ այս ինչ հերու բանքի ացույց տալիս տաննաշենը, Ան, ամնամոտիկա այսի է, ժողջան, այսի է, սենց սխմանք վերեն, enter, ու պատկասում եմ ժողջան, ես կաղ դու կաղաք իմ հետ, ես ուղ ետերներ վայտ է կանեմ, չգիտեմ, գնայինք, բայց կարև սի ուղ ետերներ եմ անելու, որ ձեր հետ խաղամ, եթե տենամ, որ խաղում եք, երոքից, որ մենակ չլեմ, անպայման ուղ ետերներ կանենք, ուրեմն 2 կիլոմետրա, հետաքրը կալում էտ եշկի տակ կալյա, կշել չիշտա, դավայց է, ծկցկալով ետանք, 1, 2, 3, Արանասուն! Սկի եշկը չասցի միացնեի Ստրիչկու վարա, լավը հետ գնաց, լավ ապուշ Հայ դրուկ զվինի է, նիխատել, դավայ պատվիզում Ով, մալադեց, լավ, բիրուս այս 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 բան, գրեցի պրոստեմ միատ դարջիք եմ գալասով է, ոնց միասեն որը, մալադե ջորջան, մարդը կծեց տակը, լավ, կծեց տակը ինձ, բայց,
Tara, все, все, Марта, просто чегенац, хед веядарцав, он стан ма, мерси, ахперес, теса жоджа, сенс, камни, теса камни, син, в принципе, ляв на маджесикум, и мечопан, пати, як канал, сезвели Мартик, каких-то, пати, аранц, янц, вон, аранц, янц, и так, шишчи, чишта, мена, кете бари, Мартик, альни. Так, просто има джоген, вон, я это хосам, и сумят, спасибо, асем, это вон. Да не за что. Когда-то и я был тоже на твоем месте. Блин, у меня раскладка под свою это сделана. У тебя справа панель быстрого доступа есть? Ну, там какие кнопки нажимать? Там должно быть написано. Да. Вот. Слышно меня? Вот. Да, слышно. О, круто, спасибо тебе большое. Да, нет. Да, если что, то это, кстати, я ролик снимал для этого. Могу сейчас название кинуть, можешь чекнуть потом. Да? Да. Ну, давай, кинь, посмотрю. Но единственное, он на армянском языке. Вряд ли что-то поймешь, но... Да ничего страшного, у меня с семьи друг он. Окей, брат. Блин, если честно, ты в тот момент видоса посмотришь, ты как меня ударил, я такое сказал, потом такой, ладно, беру свои слова назад, нормально чел. Я сам матерюсь каждые 5 минут. Посмотрю обязательно и лайк. Да, очень смешно вышло, кстати. Хорошо, бро, удачи тогда. Ага, давай, удачи тоже тебе. Нормально, лафтогай. В общем, си Алексе говазды, в общем-то, сенс баннер, сенс эксксум, маджестика. Так, мы так с банк, мэр банка, жоджан, мы пэткамэнг банкайн карт саркэнг. Айо, давайте, график интерфейс, ай, открыть счет. О, банны пэса сарка, Сбербанк и пэс. Вай, канач, сенс сиюн, открыть счет, ярким. Флека. Так, у нас нич счет унэнг, мэнг, эрку счет унэнг, кан контрэнг, кам стандарт, кам премиум, кам вип. Ինչն է տարբերությունը, սնյատի բես կամիսի, սաղ բես կամիսիա, բայց միջև 3-5-2 միլիոնը, ստեղ կեշբեք կա դարժը 1%, ստեղ 3% կեշբեք ժողջան, ուղակի մենք կլտ կամ փոք չունենք, ապսուժվեն նայք 25,000 Հետո, երբ որ հասնանք արդեն լավ քուլիգան դառնանք, սենց ասած բիզնես ունենանք, կանպամենք դարձնենք պրեմիում։ Հիմա մենք վեկալենք այդ ստանդարտի բանկովսկի շոտը, զադանյան պրսնենք, պին կոդ դաժե, վայ քունովի պին կոդ։ Վիբրացանենք, ժողովուրդ ջան, պին կոդը սազդացարինք, так. Պին կոդ, список ապա տարիֆ ռիզմի, 1500 դոլար։ Ոշեմ, 1100 դոլար ամիսը մենք տալիս ենք բանկովսկի շոտին։ Կարևորը մենք բանկովսկի շոտ ունենք, օրը մի հատ որ կային ավտոստոպով լավ կներ կայներ, բայց հիմա ես ոչ ավտո ունեմ, ոչ բան։ О, это такой подкаст со своей спасой, блин, ара. Блин. Лав, сами банки джогинг, карвор мят задание артнарицинг. А, мят ли задание у них, Джорджан? Новый квест, я загляните в банкомат для вашего отеля Чигнаци. И мамы к петка банкомат, и танк мюс задание и хамаж. Тя, как раз банкомата. Тя, как раз банкомата, петка гангстер, уесак мэнг. Все, есть задание на парцанг. Все, погодите, прием. Оро, вы получили платину VIP, то ведь не жоджан, вайте задание на рехамар, шат кайфа. Да, про пинку дас петка гарем хастер. Да, окей, пайку. Бать, сколько кри пинку дас? Короче, крак даже чебанник. Чишек им пинку дас, пасы нич, змес гори пинку дас. Вообще, так как цена, дяк, шатла в банкомата. Рекомендую, а. Перевод средств, пополнить, снять наличные, завершить. Все, опять же, завершить мик задание на ринг, погодить с путеводителем. Ора, или путеводители хэт, петка хэт, и там же уже вокзал вон сразу. Вай, хуже, саре, вара. Най, айс, лакота чекайн. Бать, если мы говорим, сам, камни, если мы говорим. Бать, чекайн, а втесак. Տեսակ ինչ լավ բախն ես բերել այդ առաջի մարդը ու մոր մենք հանդիպանք մաջեցիկում, լավն էր, այսենց լակ, չնայց լավ ես անգամ, բան չեմ ասել, որտև ես էի ճամպնել է, բայց տեկ կարս չէ կայն ես, ընտեղ հարցն ես բրատ կակտի, դավայց է պմագու, դավայց է դամ միլոն դոլարև խոսկի, կարս չէ, մարդը աներ խոսկի, ոնցոր սովական լբոյ մարդը, բայց չէ չարեց ուրում են, սյո ժողջան, թող տենա վիդյոն ու հասկանա, որ սխալ արե, ես ճիշտ էի, դու սխալ ես, ոնց որ ասում ա, ինչքան ավտոկա, ասենց շատ է օնլայնը ժողջան, աչքի սենց բան, առաջ պուստովատը է օնլայներ, բայց հիմա նա եկլա, անտատ տուդա-սյուդա պարտիկ են էտում, նեք ինչ սիրուն քաղաքը ժող, ախ, հարա, կարոցել էի, գտա հինգին, տեք ինչ մտացի, ժողջան, վայ, կու կալյան, նատուրի կալյան, Пакуриц караманом даже, лапчанг цехом, цехали вата. Байц лавна, не так шкия. Так, мы тен карибан, чем чем хосом. Жох, химанчем мотаться, с хера хосарнем.
ուզում հերախոսով տաքսի զակաս տամ, բայց հերախոս չունեի փաստորեն, так что мы там канут, эс հերախոս առնենք, բուրգեր, մուրգեր, так մեզ պեչի, մեզ պետքա հերախոս։ Ստեմեն էլեկտրոնիկա, այո, էլեկտրոնիկա, ռացիա պեչի, տելեֆոն չկա։ Դիա, տելեֆոն ժողովրդ iPhone, այո, իրակի iPhone են կարող 2000 դոլար, այս չթալանա։ 2000 դոլարով։ Ու այս միկրոֆոնը մենք հաստատ վեկալում ենք, մենք վիդեո կամերա հաստատ վեկալում ենք, սա հեսա սաղառնենք։ Էլեկտրոնիկա շատ եմ սիրում, էլ ինչ կա պլանշետ, նույնիսկ պլանշետ նաֆիկ նի նադա, գիտար, գիտար։ Արեք վեկալենք, արեք վեկալենք։ Ինչու ոչ, ֆանարիկ ինձ թվում է պեչի, ժորժան, էլ ինչ կառնենք, հեսա սա ինչ որ առնենք, փորձենք, տակ ուդը չկա, մուդը չկա, ինձ թվում է հելո, մեզ պեչի, լատերեյնի բիլետ։ Չէ, լավ, էդի մյուս սերիաներում լատերեյի կաբանման, էս ինչա։ Ահա, սիմինա կուկուրուզ ես մտածի, լավ, օքե, սիմինա կուկուրուզ ես ուժ բան մտածի։ Տակ, բուրգեր, մուրգեր արեք առնենք, թողլնի մի քանի մատ, ապցե չկա թողլնի, այդի 100% մեզ պետ կգա, ուվ, պրինցիպի ժողջան, սյո, մենք պրինցիպի բաններ առանք, ինչ որ պետք էր դաժա ավելի շատ, էլ մի հատ կանք ինվենտար մտնենք, հոսքի կամերեն վեկալենք ձերներս, ճիշտ է, մկանք ձերներս վեկալենք, այլի նատուրի, նայեք, ես ինչ արի, կտոք, հետ, խաչանենք, խաչ, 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 այ, միամիտելա խաղից, դե ինչ մենք վերադառնում ենք, ես հազիվ մտա խաղ, նայեք, ուրեմն ժողովրդ, ինչու ենք մենք կանգնել, մենք առել ենք միկրոֆոն, ահ, ճիշտ է, պետք է սենց վեկալեմ ու դնեմ ստեղ, ու մենք կանգ այս սենց խոսքի սկսենք վիդեոն, բարև, բարև, ձեր թողոն ես Sharp News, նաև այսօր մենք խոսել ենք պոլիտիկայի, նո հայ YouTube-ի նորությունների եւ տարբեր բաներ, միջոց ես միշտ ուզեցել եմ նորությունների բան դառնամ, սենց վիդուշի, կարող է դնո շուտով տենց ռուբրիկա լի ոշմ, շատ ես ասում այս միկրոֆոնը պերսոնաժին, էլ ինչ կա ժորջան, էլ ինչ ենք առեք կամերա, հետաքրքիր կամերեն ինչ ձևի այս, իարեք մի հատ հանենք ու դնենք կամերեն, ոսկի օրը լավ, օրը լավ, նա մի հատ էլ ապերատոր ինձ վեկալ եմ, այսենց նատուրի դզել է, ու ես կանվանով կամերում մի հատ ռուբրիկա բացեմ, նորությունները եւ նորությունները քննարկենք, ֆորշե կայֆ իդեա, ժորժան, եթե դուք եք տենց մտածում, անպայման գրեք, կարող է տենց բան սկսենք, մի բան անենք, դա գիտար, մեկ է գիտար արեք, փորձարկենք, հլը, կամ նվակեմ, օրը, առանց ձենը նվակում, գլուխոյների համար էլ է, որ չի լսում, կարող դուրները գա, բայց, ֆորշե, Արա, բայց այս գիտարը, հլե մի վարկյան, մի վարկյան, չոտկի իմ գիտարիցա, մի հատ նայք, նայք, արա, չոտկի ինքնա, նայ, դաժում ուզորը ինքնա, ջոգում եք, ավշե չկարնը, իմ միջալոց, ես շատ լավ եմ խամ գիտարով, եթե ուզում եք լսեք, արեք հավակենք ես վիդեոյի տակ 5000 լայք, իսկ հիմա շարնակում ենք. Այ միջալոց, բացի գիտարից, ես նաև Կուբիկ Ռուբիկ հավաքում եմ 20 վայրկյանվա, ով որ չգիտեր։ Այդ սենց, յա չելավեք պրովիշնալ։ Լավ ժորժան, կատակեմ ամ, Կուբիկ Ռուբիկը շուտ այն չեմ հավաքել, բայց իրոքից 20 վայրկյանվա հավաքել եմ, եթե ուզում եք կամ Կուբիկ Ռուբիկայի մասին է վիդեո անեմ։ Լավ դե ժորժան, արեք չթիտիզանամ իմ սենց խոբիների հետ կապված, համել ես պարում եմ միջալոց հայկական բարժ, լավ, հերիք, որ սկանք շատ երկար երկասնենք, այն այդ չեմ եմ ասում, մեջ կուղիկն այն այն այդ ձեմ, արա, լավնա մայց, արա, լավնա, չէ, ես միշտ գիտարով եմ ըլնելու, չկոր գիշ էլ նի նատուրի, արա, այկի չէ, չէ եմ ասում, որ սարև, տակ, լ А, сначала уберите активные предметы из руки. Это активные предметы убрать անենք ու հերախոսը մի հատ բան անենք, ժողովրդ։ Հերախոսով զակաստանք տաքսի, որ հասնենք, ոնց որ ասում է, ոնց են, օ, ոնց են բացում, swipe-ով прикиньте. Պետք է մտնենք, ուրեմն, Uber Drive, Uber, а, չէսի Drive-ն, մեզ պետք է просто Uber, մեզ պետք է տաքսի։ Ուրեմն, կոնտակտ ենք մտնում ու տաքսի ենք գտնում, а, չէ, կոնտակտի մեջի։ Ահա, դա ժորժան, մտնում ենք կոնտակտը, ճիշտ է, սկալ եմ մտել, ուստ են այկ տաքսի կա, սխմում ենք վրեն, ու պազվանից, ու նատուրիս էց կանք զանգենք, շո խոսանք հետը, սյո, վու պադրի զայավքու, ոտսավիցից նմեսի, շտոպ, ահա, սյո, ստեղ պետք ամնավ, ու վադից Աչքիսինք, ա, Land Cruiser-ով, նա տուրի,
Здравствуйте, это такси, да? Так, Найк, не такси, да? Да. Да, Ахчика, Эрихая. Эрихая. Можно, да, до автовокзала? Автовокзал, Музу. Метка. Хорошо, сейчас. Метка, я узнал, Жоржан, сэнс петка цуистан куртенке тум. Бан, Эрихая, Жоржан, скажи, мы смотрим, Ахчика, бать, это Джогио, че Эрихудзена. Так, окей, путь, я за... Чорсаур доллар, ора? Толана, бать, лав, окей, уж. Չարջունեն կոքի ժորդեն 400 դոլար տանեսը ավտովոգզալ մոտավոր տենց գներ այմա ամերիկայում այմա դե ինչ ճիշտն է ճիշտն է Այդ ես դեզ դա Սիչ ես գիկ բեշնի մուսարավոզր բել ասել աչկիս ո ռուս ռուս ո դզեց Այդ ավոտ ան դա պոլչայց Ага А как тебе заплатить? О, передать деньги, Жоржан. ГЭК, секунд, передать деньги. У, ми, чорсаур доллар. Окей, ты асет. Вот так нормально, 400 долларов хватит? А, да, ок, все. Все, спасибо тебе большое, удачи. Так, Жоржан, все. Сколько лет? 5? Плюс твой голос. Братан, крутая тачка, кстати. Спасибо. Елизавета, вам сколько лет, если не секрет? Сама Елизавета, калитарь, калитарь. 30 лет девушки спрашивают, может. Самый че версатай, калитарь, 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 калитарь. Да, окей, Жоржан. Մենք հասանք պուտիվադիտելի մոտ, հիմա պետքա խոսանք հետը Գավ սոք մենք հա Սաչիմ ասում Արա խոսալ եմ հետում դու ուզում ապե Բոքսել ենք ապե բոքսել Այմ սյո, նաշոտ կվեստա, դավայ նաշոտ կվեստա Սյո, Ժորջան, զարաբոտայ Նարաբոտի, 1000 դոլար ասում զարաբոտա Սյո, Ժորջան, պրինցիպ 1000 դոլար, ինչ են խոսում նրանք տեսենք էլի Ну ладно, не буду тебя отвлекать, ладно, давай. Давай ты. Ուրեմն, ես վիդեոն գիտեք ինչ եմ ուզում պրսեմ, այսենց. Այսենց վազելը. Այս դզել այսի. Դեն Ջորջան, այսօր այս կանեց է ձեր դուրեք կամպայն լայք, դրեք բաժոտ եք ես ալիք և օրորջուկ! Կիչը մնում մերն է, արա, սերիայ վերջնը, ապցիկա է պետ մեզի. Հել նայք ապցիչք ինչ ձևի ագտոգործում Սենց սերսքիտ Չէ ժորջան շատ լավ են սարկեմ աջեցիք են որ են կան ապնալին եղել են ենց ձևի ապոխվի որ պրամի շատ թույն խաղեն շատ դուրուս է կավ RP-ի նոնց տեսակ ենց առաջ վիդյոն անում հաճույքով կայֆոտ խաղա անպայման խաղացեք մեր թույն խաղա ժորջան գրեք իմ պրամոկոդը համ ինձ օգնած կլնեք համ ալեկին օգնած կլնեք համ էլ խաղարկությանը կմասնակցեք ժորջան ձեզ ինձ բան չի նստում ուղղակի պրամոկոդ անել էդ ձրիա Սաղատ կարակ կաշըք ես կաղուկ է ուղակի և խաղակի մեջ, ժորժան, սայտ այս խաղի ապիսանյավումա, ձերետ հավոնեսներ, սաղ առաջի վիդյոներ, մերսի դիտում եմ, շուսով ենք էրի խաղանք, պակա-պակա։